Աշտարակ քաղաքի տներից մեկից նոր տարվագիշերը գողություներ կատարվել։ Տեսել են, որ տանը մարդ չկա, կոտրել են դուռը, գողացել Չերկիզ ヴォղ պահարան, որի մեջ եղել 2, 600, 000, դրան, որ սորդական, հրացան, ոսկիազար, դեր, էր 2.600.000 դրամ ворսուրդական հրացան, փաստաթղթեր, ոսկեազարդեր, կենցաղային սարքեր։ Գախնի հաշտակության մասին հաղորդումը ոստիկանության աշտարակի բաժնում ստացված դեպքից մեկշաբաթ անց, հունվարի 7-ին։ Օպերատիվ խմբի հետ նշված հասցեում ազորցվել է դեպքի վայրը։ Գողությունը կատարվել էր դեկտեմբերի 31-ի ժամը 23-ից միջև հունվարի 1-ի ժամը 1:30-ն ընկած ժամանակահատվածում։ Վնասի չափը մոտ 3 միլիոն 500 000 դրամի էր։ Դեպքի արդիվարագածոտնի մարզային քնչական վարչությունում հարուցվեց քրեական գործ։ Գողությունը կատարած անձանց եւ գողոնը հայտնաբերելու ությամբ ձեռնարկված համալիր օպերատիվ-հետախոզական միջոցառումների արդյունքում Աշտարակի ոստիկանները տեղեկություներ ստացան, որ գաղտնիաբշտակությունը հնարավոր է կատարած լինեն 3 տղամարդ, որոնցից մեկը Աշտարակի 2H միացնի Բնակիչ։ Կասկածվողները Բերման ենթարկվեցին բաժին։ Հունվարի 28-ին դատարանի որոշմամբ քնչական կոմիտեի ծառայողների հետ նրանց բնակարաններում կատարվեցին խուզարկություններ։ Էջմիածնի 49-ամյա բնակչի տանից թրշնանոցի խուզարկությամբ հայտնաբերվեց 5 փաթեթ ընդհանուր 975 գրամ մարիհուանայ նմանվող զանգված։ Աշտարակ քաղաքի 30-ամյա բնակչի տան խուզարկությամբ ործորդական փամփուշ 4 տարա 3 կիլոգրամից ավելի կանեփանման զանգվածով բնակարանից գողացած Wi-Fi և DVR սարքեր ու ոսկեազարդեր։ 30-ամյա տղամարդը տվել է խոստովանական ցուսմունք, որ գողությունը կատարել է ինքը։ Աստ նրա ճերկի զվող պահարանն ու vorsordakan հրացանը նետել էր Արմավիրի մարզի Լուսագյուղ համայնքի Սև Ժուրգետակը։ Բերման յետարկված տղամարդկանցից մեկը կալանավորվել է՝ մյուսը ձերբակալվել։ Հանգամանքները բարձվում են հարուսված քրյական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության Տավուշի բաժնի ծառայողները տեղեկություններ էին ստացել, որ Մովսես Գյուղի 35-ամյա մի բնակիչ տանը բակում կանեփի ծողուններ է ողում եւ չորացնում։ Ստացված տեղեկությունների իսկությունը ստուգելու նպատակով իրավապահները օնվարի 26-ին այցելեցին նշված տուն։ Զննությամբ հայտնաբերվեց կանեփի 4 ծողուն մոտ 2 մետր երկարությամբ, իսկ տնից դեղնականաչավուն չորացված մանրացված մարիուանայի նմանող զանգվածներ ընդհանուր 40 գրամից ավելի քաշով։ Բացի այդ, ոստիկանները նկուղից հայտնաբերեցին 3 արգ վառոդ եւ 7.62 մմ դրամաչափի երկու փամփուշտ, որից մեկն առանձ գնդակի։ Ըստ 35-ամյա տղամարդու հայտնաբերված կանեփիցողուններն ու բուսական զանգվածներն իրենն են քաղել վայրաչ կանեփի թփերի ցիր օկտագորցման համարից զինամթերքը պատկանել է հանգցյալ հորը։ Նշանակվել են փորձակնություններ հանգամանքները պարզվում են։ հունվարի 27-ին ոստիկանության Արապգիրի բաժնում ապօրինի թմրարշժանառության վերաբերյալ օպերատիվ տեղեկություններ ստացվեցին։ Արապգիրի ոստիկանները տեղեկություններն իրացրին համագործակցելով Արտաշատի բաժնի ցարայողների հետ։ Նույն օրը ժամը 17-ին Արատի մարզի Նորաշեն գյուղից Ձիլ Մագնի Շիբերնատարով հանձեր Արտաշատի բաժին Բերման ենթարկվեցին Արմավիրի մարզի 2 բնակիչ 76 եւ 51 տարեկան։ Նրանցից ավակի անձնական խուզարկությամբ հտնաբերվեց 2 փաթեթ 마리խואնայի նման ողզ զանգված իսկ մեխանիզմնությամբ նմանատիպ զանգվածով ապակյա տարա 320 գրամ խաշով ըստ 76-րդ տղամարդու հայտնաբերված է կանեփից պատրաստված թմբրամիջոցի աճեցրել է արատի մարզի նորաշեն գյուղում նշանակվել է ծորսակնություն հանգամանքները բարձվում են Ոստիկանության Երևանու բաժնի քրեական հետախույզները ստացած օպերատիվ տվյալներից հունվարի 29-ին ժամը 14:30-ին Արցունքում Խաղաղդոնի փողոցից թម្រամիջոց սպահելու և օկտագորցելու կասկածանքով նրանք Բերման ենթարկեցին նույն փողոցի երկու ըգնակչի՝ 43 եւ 36 տարեկան տղամարդ կան Ստոյոտա մագնիշի մեքենայով հանդերձ։ Մեքենայի սրահից հայտնաբերվեցին մոխրացած հետկերով Կաթուցիչ եւ Մարի Խուանայի նման ող զանգված։ Նույն զանգվածից եւ մոխրացած հետկերով Մի Կաթուցիչըl հ 43-րդ ամյա տղամարդու խոզարկությամբ նրանք հայտնել են, որ թմբրանյութն իրենցն է անznakan օկտագորցման համար։ Նշանակվել է դատաքիմիական փորձակնություն, հանգամանքները բացվում են։ Թմրամոլության եւ թմրանյութերի անօրինական շրջանառության դեմ պայքարի հերթական բացահայտումը հունվարի 26-ին էր ուժեղացված ծառայության շրջանակներում։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության գրպանատության դեմ պայքարի եւ Մալաթիայի բաժնի քրեականետախուզության բաժանմունքերի ծառայողները համատեղ միջոցառման արդյունքում արդյունք, ապօրինի թմրամիջոց ձերբերելու, պահելու եւ օկտագործելու կասկածանքով հrazdani kirchis bazhin bermanin yentarkel echmiatsni baghramyan pogotsi bnakič 31-amiy mi tğamartu նախան խոզարկությամբ նրանց մոտ հայտնաբերվել են պոլիէթիլենային դողրակի մեջ ֆատեթավորված բյուրեղանման և թղթե ֆատեթով դեղնականաչաբուն զանգվածներ։ Բարձվել է, որ բյուրեղանմանը PVP կոչվող քիմիական թմբրանյութ է Մյուսա Մարի Խուանա։ Նշանակվել են դատանյութագիտական և դատաքիմիական փորձակնություններ հանգամանքները բարձում են։ Հունվարի 25-ին ժամը 20:30-ի սահմաններում Ոստիկանության Բազումի Բաժնի քրեական հետախույզները Վանաձորի Սանտ Պետերբուրգի փողոցից BMW մակնիշի մեքենայով հանդերձ Բերման յենթարկեցին Վանաձորում բնակվող 31-ամյա մի տղամարդու։ Նրա անձնական խոզարկությամբ Մարի հայտնաբերվեց Մարիոանայի նման ողզանգված։ Նմանատիպ զանգված հայտնաբերվեց նաև մեքենայի սրահից՝ ընդհանուր 3 գրամից ավելի քաշով։ Բերման յենթարկվացի հայտնացով դրանք թմբրանյութեն։ Բազումի քրեական հետախույզներ Նապոլինի թմբ ջան առության դեպքեն բացահայտել նաև հունվարի 29-ին։ Ծերեկվայ ժամը 3-նաց քեսին մոտ Վանաձորի Զորավար Անդրանիկի փողոցից նրանք մի տղամարդու բերման ընթարկեցին բաժին։ Վանաձորի Նարդոսի փողոցի 39-ամիա բնակջանձնական խուզարկությամբ հայտնաբերվեց 10 միլիգրամանոց ներարկիչ, լցված ཐապանցիկ հեղուկով։ Նա հայտնեց, որ հեղուկը մեթադոն է, այն ձերք է ել Աբովյան քաղաքից։ Հայտնաբերվեց նաև երկու դեղահաբ, դրանց կապակցությամբ տղամարդը հայտնեց, որ անունը չգիտի, բայ բաց քնաբեր միջոց։ Նրա խոզարկությամբ հայտնաբերվեց նաև թղթե պատետ Մարիուանային ու ման Հունվարի 27-ին Ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության Մարտունու եւ Գավարի բաժնի ցարայողները ճանապարհային ոստիկանների հետ համատեղ իրականացրած ուժեղացված ցարայության ընթացքում Զոլակար եւ Վարդենիկ Միջհամայքային ճանապարհին Կից Հանդամասից իր գազ մագնիշի մեքենայով հանդերս ոստիկանության Մարտունու բաժին Բերման ենթարկեցին Զոլակար գյուղի 38-ի մի բնակջ։ Մեքենայզնությանբ հայտնաբերված թղթե փաթեթով մարիհուանային ու մանվող զանգված։ Աստները հայտնաբերվածը թմրանյութ է։ Նշանակվել է դատաքիմիական փ քննություն հանգամանքները պարզվում են Ոստիկանության Վանաձոր քաղաքի Базуմի բաժնի կազմից գողության մեгаդրանքով հետախուզվում է 24-ամյա Արտյոմ Գասպարյանը նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել Ոստիկանության Базуմի կամ Մոտակա բաժին կամ Զանգահարել 102 հեռախոսահամարով տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճիռով